Ողջույն բոլորին։ Օրվա խորհուրդն է սեպտեմբերի վերջին օրվա համար, սեպտեմբերի 30-ի համար։ Շնորհակալ եմ բոլորից բաժանորդագրվելու լայքերի եւ մեկնաբանությունների համար։ Այս աստղաբանական կանխատեսումը, օրվա խորհուրդը, դա վեդեական աստղաբանությամբ է։ Ժամերը սովորաբար լինում են մեկնաբանությունների բաժնում, եթե այնտեղ չկան, ապա ընդամենը սեղմում եք էկրանի վրա եւ այնտեղ գրված կլինեն։ Սեղմեք ընդամենը այս սեպտեմբերի 30, որտեղ որ գրված է այդտեղ, եւ ամեն ինչ կտեսնեք։ Հարգելի խոյեր, բավականին լավ օր է ձեզ համար, կարող եք ձեզ թույլ տալ գնալ ճանապարհորդության, նաեւ անցկացրեք ավելի շատ հանգիստ վիճակում։ Հնարավոր է, որ որևիցե մեկը հայտնվի ձեր կյանքում, որը որ կարող է օգնություն ձեզ ցուցաբերել նոր եկամուտներ ստեղծելու համար։ Կեսօրին արդեն լավ կլինի, որ զբաղվեք ձեր ընտանիքով եւ ձեր սիրելիով։ Ձեր հաջողակույնը դա կանաչն է, իսկ բարենպաստ ժամը 15:00-ից մինչև 16:00։ Տղամարդիկ բավականին ակտիվ կլինեն, կգնաք որևիցե սպորտային միջոցառման, շատ հնարավոր է նաեւ զրույցներ շատ կունենաք, լիքը խոսակցություններ, բայց պետք չէ վստահել բոլորին, ում որ կհանդիպեք այդ օրը։ Դա ապագայում այդքան էլ ձեզ համար լավ չլինի։ Կանայք կարող են նաև աշխատել այսօր, հնարավոր է, որ աշխատում եք, հանգստյան օրեր չունեք ձեր մասնագիտական ոլորտում։ Անձնական կյանքում ամեն ինչ նորմալ է ձեզ մոտ։ Սիրային հարցերում, ովքեր որ արդեն իսկ ամուսնացած են եղել, ապա հնարավոր է, որ այսօր գտնեք որևիցե մեկին կամ ճանոթանաք որևիցե մեկի հետ, ում որ կհետաքրքրի և դուք, և դուք էլ իրանով կհետաքրքրվեք։ Ձեր սիրելիի համար ռոմանտիկ երեկո կազմակերպեք, նստեք, ինչ-որ երաժշտություն լսեք, անցկացրեք կիրակի օրը լիարժեք։ Աշխատանքի և ֆինանսական առումով հնարավոր է, որ շատ շուտով պետք է շատ արագ որոշումներ կայացնեք ձեր իսկ գործունեությունը առաջ տանելու համար։ Եվ ձեր աշխատավայրում, եթե իհարկե աշխատում եք այդ օր, ցույց տվեք ձեր բոլոր ներուժը նաև հմտությունները։ Կարող եք այսօր փոքր խնայողություններ անել։ Մի կողմ դրեք որոշ գումար ձեր երազանքի, ձեր ծրագրերի, ձեր գաղափարների համար։ Իսկ գնումները բոլոր տեսակի բարենպաստ են, անգամ խոշոր կենցաղային տեխնիկա կարող եք գնել, ինչ-որ թեկուզ մանրուքներ։ Ոմանք նաև կարող են մտածել ինչ-որ գումար նվիրատվություն կատարելու համար։ Առողջության հետ կապված ոչ մի լուրջ խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի ցուլեր, եթե այս տարի նոր ինչ-որ բիզնես գաղափարներ եք ունեցել և իրականացրել եք, ապա լավ շահույթներ կբերեն ձեզ։ Նաև փորձեք փոխել ձեր ծրագրերը, ինչ-որ մի նորույթ մտցրեք, նաև մարտավարությունը փոխեք, որպեսզի էլ ավելի շատ հաջողությամբ ավարտեք։ Եթե դուք հարցազրույց ունեք, ապա ավելի պարզ խոսեք, առանց վախենալու, շատ հավանական է, որ հաջողությամբ ավարտվի։ Հարկավոր չէ շատ բաց լինեք ուրիշների համար, որովհետև բավականին ձեր շուրջը կան նախանձ մարդիկ։ Օրվա ընթացքում ուշադրություն դարձրեք ճակատագրի նշաններին։ Այն կօգնի ձեզ, որպեսզի պատասխան գտնեք ձեր ինչ-որ հարցերին և լուծեք մի շարք խնդիրներ։ Ձեր հաջողակույնը այսօր կանաչն է և բարենպաստ ժամը 18:30-ից մինչև 20:00։ Տղամարդկանց համար այսօր կհաջողվի ամեն ինչում։ Ինչ որ անեք, մոլորակների դիրքը և նաև լուսնի դիրքը ձեզ հաջողություն է խոստանում։ Ոմանց նաև կարող է աշխատավարձի բարձրացում սպասվել։ Ձեր գործընկերները հնարավոր է, որ մի փոքր փորձեն ձեզ վնասել կամ այդքան էլ ձեր հանդեպ լավատես չեն։ Թուլիմացություններից ու վեճերից խուսափելու համար ընդամենը եղեք ավելի շատ զսպված։ Իսկ աշխատանքում եղեք ավելի շատ գործնական և շատ ուշադիր։ Կանանց համար ձեր ներսում ասես ամեն ինչ հանդարտվել է, ձեր գործընթացները, ձեր ամեն ինչը, և պատրաստ եք արդեն նոր ձեռքբերումների։ Սկսեք ինչ-որ մի բան սովորել, ինչ-որ մի բան ուսումնասիրել։ Եթե ցանկանում եք աշխատանքը փոխել, ապա դեռ ժամանակը չէ։ Եվ ավելի շատ շփվեք ձեր ընտանիքի հետ, նրանք ձեր կարիքն ունեն։ Սիրային հարցերում, եթե դուք ամուրի եք, ապա հնարավոր է նոր ծանոթություններ, բայց ոմանց մոտ կարող է դա լինել սոցկայքերով։ Բայց բավականին շատ զգուշ եղեք, թե ինչ մանրամասներ եք տալիս ձեր մասին։ Ամեն ինչ մի մանրացրեք իրենց առջև։ Եվ ուշադիր եղեք ձեր անձնական տվյալներին։ Ովքեր որ արդեն հարաբերություններում են, պետք չէ վախենել ամեն ինչ նորից սկսելուց։ Ընդունեք ձեր սխալները, հարաբերություններում համառությունը միայն վնասում է ձեզ։ Փոխզիջման գնացեք, անիմաստ վեճերի կարիք այդքան էլ չկա։
Կարող եք հիշել, թե ինչեր եք քննարկել, միացվելուց եք դրանք, մինչև այդ օրը ինչեր է եղել, ինչ խոսակցություններ եւ ինչպես եք արձագանքել։ Պետք է հասկանաք, որ դուք շատ լավ հասկանում եք իրար, գնահատում եք իրար եւ լավ եք զգում միմյանց հետ։ Իսկ մնացած հարցերը կարող եք հեշտությամբ լուծել։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով հնարավոր է ոմանք բոնուսներ ստանան։ Գումարի հետ կապված բոլոր գործարքները հաջողությամբ կավարտվեն։ Եթե ցանկանում եք խոշոր ընկերությունների հետ ինչ-որ պայմանագրեր կնքել, ապա դրանք պետք է հետաձգեք։ Ստուգեք բոլոր ֆինանսական փաստաթղթերը, և որպեսզի այնտեղ ամեն ինչ ճիշտ լինի։ Ովքեր աշխատում են ինչ-որ մի աշխատավայրում, այն ինչ-որ ձեր գործընկերները, կարծես թե ամեն ինչ դժվարացնում են, ձեր կյանքն են դժվարացնում, ձեր քիթը բարձր պահեք։ Ձեր գործընկերներից ոմանք ցանկանում են այն նախագիծը, որը որ ձեզ կարող են տալ կամ ձեզ են տվել, որ դուք անեք, բայց իրենք ընկած են այդ նախագծի հետ, պայքարում են դրա համար։ Կարևոր է դուք ճիշտ կատարեք ձեր աշխատանքը եւ ձեր տնօրինությունը այդ ամենի չկվստահի միայն ձեզ։ Եթե ցանկանաք օգնել կարիքավորներին, ապա լավոր է այսօր։ Առողջության հետ կապված խնդիրներ չկա, միայն կարող եք առավոտյան զբոսնել, մաքուր օդում, թեկուզ մարզվել, եթե բաց եք թողել կամ կանգնեցրել եք ձեր մարզումները, ապա կրկին կարող եք շարունակել։ Հարգելի եկվորյակներ, հիանալի օր է մասնագիտական գործունեությունը փոխելու, ձեր տնօրինությանը դիմելու, նաև բարձրագույն բարձրաստիճան իշխանություններին ինչ-որ մի հարցով դիմելու համար։ Կատարեք այնպիսի գնում, որի մասին որ վաղուց էիք երազում, հատկապես այն ինչը, որ կարող է ձեզ հետագայում շահույթ բերել։ Եթե կունենաք աշխատանքային ինչ-որ հանդիպումներ, ապա կարող եք դա նշանակել մեկ այլ օր։ Ոմանք նաև այդ օրը ինչ-որ արարողության պետք է մասնակցեն։ Այդ արարողության ժամանակ հնարավոր է հանդիպեք ինչ-որ մեկին, ով որ ձեզ համար կդառնա նաև ամուսին կամ կին։ Ձեզ համար կարևոր ժամ եւ գույն այսօր գոյություն չունի։ Տղամարդկանց համար ձեր ֆինանսական կարողությունը կայուն կլինի, ամեն ինչ նորմալ է։ Եթե ունեք հանրային ելույթներ կամ նման բաներ, պետք է կամ ակտիվացում, եթե պետք է ակտիվանաք հասարակության մեջ, ապա այսօր անցանկալի է։ Լավ կլինի մաքրեք գրասենյակը, ուշադրություն դարձնեք ձեր ֆինանսական ֆինանսների հետ կապված բոլոր փաստաթղթերին։ Եթե ցանկանում եք ինչ-որ մեկին գրավել, ապա շատ լավ օր է այսօր։ Կանանց համար այսօր ձեր ինտուիցիան շատ խոցելի է, շատ կարևոր որոշումներ չպետք է կայացնեք, նաև չմտածված քայլեր նույնպես։ Շատ շփվեք ձեր գործընկերների հետ, կատակեք, ինչքան որ կասկած ունեք, ուղղակի ուղարկեք մի հատ ինչ-որ արգղի մեջ և փակեք բերանը։ Դրանք այդքան էլ ճիշտ չեն։ Գնացեք առևտրի կենտրոն, թույլ տվեք ձեզ ինչ-որ գնումներ կատարել, թեկուզ ինչ-որ մի մանրուկ։ Սիրային հարցերում հնարավոր է ձեզ ծանոթացնեն ձեր հարազատներից մեկը, ինչ-որ մեկի հետ, հակառակ սեռի, ներկայացուցչի հետ իհարկե։ Ովքեր որ արդեն իսկ հանդիպում եք, ապա խանդի մի դրթեք այսօր։ Հնարավորության դեպքում զգուշացեք այդ անլուրջ արարքներից, որպեսզի չնեղացնեք ձեր զուգընկերոջը։ Ավելի շատ ուշադրություն դարձրեք միմյանց։ Դուրս եկեք, զբոսնեք, գնացեք կինոթատրոն եւ այլն։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով, եթե ցանկանում եք ավելի շատ գումարներ աշխատեք, ապա պետք է մասնագիտական ոլորտում ինչ-որ փոփոխություններ անեք։ Փորձեք արմատապես փոխել ամեն ինչ։ Փոխել ինչ-որ բանի տեղերը, չգիտեմ, ինչ-որ բաներ փոխել այնպես, որ իրենք ամբողջությամբ փոխվեն։ Բայց այդ ամենը մտածեք ավելի հանգիստ պայմաններում, ոչ թե լարված կամ ինչ-որ էմոցիաների ազդեցության տակ։ Եղեք մի փոքր առատաձեռն, նվիրատվություն արեք, դա լավ կարմա է ձեզ համար, որը կարող է կուտակվել, հետո արդեն ապագայում կփոխհատուցվի ձեզ։ Առողջության հետ կապված խնդիրներ չկան, միայն կարող եք շնչառական վարժություններ անեք, նաև սրտի հետ կապված ինչ-որ վարժություններ անեք։ Հարգելի խեզգետիններ, լավ օր է ձեզ համար, ամեն ինչում ձեզ մոտ ամեն ինչ կհաջողվի։ Ակտիվ կլինեք բավականին շատ, դրա համար ֆինանսական, ինչպես որ ասում են, պտուղները կարող եք արդեն քաղել։ Ձեր բոլոր աշխատանքները, ձեր բոլոր ձեռքբերումները կգնահատվեն ձեր ղեկավարության կողմից եւ արդեն կարիերայի աջ կարող եք գրանցել։ Ցանկացած դեպքում մի հուսահատվեք եւ խուսափեք զայրույթի պահին ինչ-որ մի բան անելուց։ Մի լսեք եւ մի կատարեք այն, ինչը որ ասում են ձեզ ինչ-որ մարդիկ, ում որ դուք չեք ճանաչում։ Եթե ցանկանում եք խաղաղություն եւ հանգստություն պահպանել օրվա ընթացքում, ապա կարող եք գրել կրեմագույն երանգը։ Եվ բարենպաստ ժամը դա 18:00-ից մինչև 20:00-ն է։
Տղամարդկանց համար շատ լուսավոր եւ հագեցած օր է։ Միայն շատ ուրախալի եղեք, որովհետեւ կարող է ընկնելու վնաս, հա, վտանգ կա եւ նաեւ կապտուկների, կապտուկներ կարող եք ստանալ։ Դադարեք կենտրոնանալ ինչ որ մանրուքների վրա։ Կեսօրից հետո շատ հավանական է գործնական խոսակցություններ ունենաք, իսկ աշխատանքից հետո արդեն ինչ որ ժամադրություն։ Այդ ձեր մանրուքների վրա կենտրոնանալը կարող է անընդհատ ոնց որ զայրացնել ուրիշներին։ Դա ոչ մի լավ բան չի բերի։ Կանայք այսօր այնպիսի բաների պատասխան եք ստանան, որի որ նախկինում անպատասխան էր մնաց, այդ հարցերի պատասխանները կարող եք այսօր ստանալ։ Ինչ որ միստիկ բաներ այսօր կարող եք կատարվեն ձեզ հետ։ Հիանալի օր է ձեզ համար գործընկերների կամ վերադասի հետ, ոչ պաշտոնական շփման համար։ Կարող եք օրինակ ինչ որ մոտակա սրճարան հրավիրել կամ որևիցե մի բան եւ ուղղակի զրուցել։ Ուշադրություն դարձեք նաեւ ձեր մարմնին, նա որ է որ արդեն ինքը բավականին հոգնել է։ Դա եթե բուժման կարիք կամ նաև կարող մերսման կարիք ունեք։ Այսօրվա ձեր բոլոր հաջողությունները կախված են ձեր միջավայրից եւ իհարկե ձեր լռելու ունակությունից։ Քնելուց առաջ կարող է հեռախոսազանգ ստանաք կամ նաև հաղորդագրություն որևիցե մեկից։ Սիրային հարցերում, ովքեր որ դժվարանում էին գտնել իրենց երկրորդ կեսին, հնարավոր է այսօր ինչ որ հետաքրքրություններ առաջանա ինչ որ մարդու հանդեպ, նաև կարող եք գտնել։ Ոմանց համար էլ կարող է իրենց ծնողները գտնեն ձեր երկրորդ կեսին։ Եթե այդ մարդուն երկար էիք սպասել, ոնց որ ինքնաբերաբար կհանդիպեք իրեն։ Այդպես որ տեսնեք, դուք կհասկանաք, որ այն նա է։ Նա է, ում ես այսքան սպասում եմ։ Ովքեր որ հարսանիք ունեն այսօր, նաև ամուսնանում են, ապա օրը բարենպաստ է եւ ձեր հարաբերությունները կլինեն ամուր եւ դիմացկուն։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով եղեք ավելի շատ նպատակասլաց։ Մի թաքցրեք ձեր գաղափարները։ Պարզ խոսեք նաև ձեր ղեկավարությանը ներկայացրեք դրանք։ Տանից դեն նետեք ավելորդ իրերը, նաև նվիրեք ինչ-որ մեկին։ Եթե տանից հանում եք ինչ-որ մի վատ իր, դրան տեղը ինչ-որ բան է գալիս լցվում, թեկուզ նաև գումարի էներգիա։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիր չկա, միայն եթե դուք շատ եք անհանգստանում, լարված եք, կասկածներ ունեք, ոնց որ դրանք ավելի շատ կարող են ձեր առողջությանը վնասել, քան բուն առողջական իր ինչ-որ մի խնդիրը։ Եվ զգուշացեք նաև, որ դուք ինքներդ ձեզ համար հորինում եք հիվանդություններ։ Դրանք միայն ձեր մտքում են, դուք չունեք հիվանդություններ։ Ավելի լավ է զբոսնեք, թեկուզ վազքով զբաղվեք, եւ ամեն ինչ կկարգավորվի։ Հարգելի առյուծներ, եթե ունեք այսօր ինչ-որ գործնական բանակցություններ կամ պետք է խոսեք ձեր իշխանությունների ձեր տնօրենության հետ, ապա մի փոքր ուշադիր եղեք նաև զուսպ, քանի որ նրանք կարող են չընդունեն այն, ինչ որ դուք առաջարկում եք։ Բայց դուք մի հանձնվեք, ամեն ինչ էլ կարելի է հաղթահարել, իսկ խոչընդոտներն ու թուրիմացությունները կարող եք շատ հանգիստ վերացնել։ Փորձեք պարզապես արմատապես փոխել ձեր մարտավարությունը։ Եթե ինչ-որ արարողություն եք ցանկանում կատարել շատ վաղուց, այսօր ժամանակն է կարող եք անել ինչ-որ հետաքրքիր մի բան։ Ձեզ համար շատ կարևոր ժամ եւ գույն այսօր գոյություն ունի։ Տղամարդկանց համար այսօր այն օրն է, որ օրեր կան, չէ՞, որ ամեն ինչ ձեր ձեռքից ընկնում է, ինչ-որ մի բան չի ստացվում ձեզ մոտ, այդ օրն է։ Ձեր սիրելիի հետ շփվելիս աշխատեք լինել բավականին զուսպ եւ համբերատար։ Կանանց համար, եթե ցանկանում եք ձեր հարաբերությունները թարմացնել, ապա այսօր ամենաբարենպաստ ժամանակն է։ Ինչ որ ռոմանտիկա մտցրեք ձեր կյանք, ինչ որ հետաքրքիր արկածներ։ Դե եթե ձեր երևակայությունը չի ներում, կարող եք փնտրել նաև ինտերնետում։ Եվ շատ ուրախալի եղեք, վնասվածքների եւ կապտուկներ կարող են առաջանալ եւ այ խոհանոցում գործ անելիս։ Սիրային առումով, եթե ունեք ընտանեկան տոնակատարություն այս ընթացքում, ապա հնարավոր է որ հանդիպեք ինչ որ մեկի հետ։ Դա կարող է լինել այնպիսի մեկը, ոնց որ հարսի կողմից կամ փեսայի կողմից այնպիսի մեկը, ում դուք երբեք չեք տեսել։ Լսեք ձեր սրտին, հա, նա կասի թե ինչ անեք ընդհանրապես։ Ավելի հաճախ ժպտացեք, բարյություն դրսևորեք ուրիշների նկատմամբ եւ խոստովանեք ձեր սերը ձեր մյուս կեսին։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով մի գնացեք այնպիսի ճանապարհություն, որը որ չեք պլանավորել, որովհետեւ կարող է բավականին շատ գումար ծախսեք, քան դուք սպասում էիք։ Նախապես ամեն ինչ պլանավորեք եւ խուսափեք ինչ-որ մանր-մունր բաներ վրա ծախսեր անելուց, որովհետեւ կարող են դրանք հետագայում դες բացարձակ պետք չգալ։ Եվ աշխատանքի վայրում բացարձակ մի խոսեք մյուս գործընկերների մասին։ Ոմանք էլ կարող են ձեզ դիմել, որպեսզի դուք իրենց օգնեք։ Եթե այսօր ցանկանում եք
ոնց որ թողնալ ձեր աշխատանքը, չաշխատել, որպեսզի օգնեք ինչ-որ մարդկանց, ապա գնացեք, արեք դա։ Առողջության հետ կապված ինչ-որ խնդիրներ չեմ տեսնում, միայն եթե ցանկանում եք, կարող եք մարզվել կամ մաքուր օդում գտնվել։ Հարգելի գույսեր, շատ բարենպաստ օր է ձեզ համար, ինչ-որ սանրված կանելու համար։ Փոխեք ձեր իմիջը, դա շատ դրական կազդի ձեր վրա։ Եվ եթե սուր գործիքներով եք աշխատում այսօր, մի փոքր ուշադիր եղեք, նաև ձեր երազները կարող են իրականանալ այսօր։ Եթե անհրաժեշտություն կա, ապա օգնության ձեռք մեկնեք կարիքավորներին։ Նման դեպքում ամեն ինչը բումերանգի նման վերադառնում է։ Եվ որվա ընթացքում փորձեք քիչ անհանգստանալ, դա կարող է ազդել ձեր առողջության վրա, հետո էլ արդեն ծախսեր անեք առողջությունը լավացնելու համար։ Ձեր հաջողակ գույնը այսօր կապույտն է, և ժամը դա 17:00-ից մինչև 19:00-ն։ Ինչ-որ մի կարևոր բան պլանավորեք այդ ժամին։ Տղամարդիկ այսօր ամբողջությամբ ներգրաված կլինեն տնային գործերի մեջ։ Կարող եք նաև այդ ընթացիկ հաշվարկները կատարել ձեր օրվա առօրյայում, ինչ որ ծախսում եք։ Կարող եք գնալ խանութ, ինչ որ գնումներ կատարել, նաև մեծ գնումներ կարող եք անել։ Եթե ցանկանում եք, կարող եք ճամփորդել, կարող եք ինչ որ քաղաքից դուրս գնալ։ Կանանց համար այսօր ինչ որ միստիկ հետաքրքիր բաներ կարող են տեղի ունենալ ձեր հետ, ինչ որ մի զուգադիպություններ, կարող այնպիսի բաներ են, որոնք ոնց որ ձեզ հետ կրկնվում են։ Նաև խուսափեք տանիքների հենց անմիջապես տակը քայլելուց, ինչ որ կարող են բարձրությունից վերևներից ինչ որ առարկաներ են դնել։ Եվ բարենպաստ օր է կոսմետիկ պրոցեդուրաների և դեմքի դիմակների համար։ Սիրային առումով օր անցկացրեք միմյանց հետ, ձեր սիրելիի հետ, հաճելի ժամանակ անցկացրեք։ Այնպես մի արեք, որ խանդի դրսևորումներ լինեն, ոչ ձեզ մոտ, ոչ էլ այնպես արեք, որ դիմացինի մոտ լինի։ Եվ մի փորձեք այդպես փորփրել, թե ձեր երկրորդ կեսը ուր էր գնացել։ Հավատացեք, որ նա իրոք ձերն է և ոչ մի ուրիշ տեղ չէր գնացել։ Ինչ-որ ասում են, դանդաղ շնչեք, հանգստացեք, հա, մնացեք հանգիստ այդ առումով։ Ոմանք կարող են այսօր ժամադրության գնալ, եթե նոր եք ծանոթանում, բայց դրանք չեմ կարծում, որ ավելի երկարատև կարող են լինել ողջ կյանքի համար, բայց ուղղակի լավ ժամանակ անցկացնեք։ Ֆինանսական և աշխատանքային առումով հետևեք ձեր ֆինանսական վիճակներին, ձեր գումարներին։ Պետք չէ խնայել ձեր սիրելիների համար նվերներ գնելու վրա։ Ձեր աշխատավայրում, ինչպես որ ասում են, օրը 24 ժամ, ասեկոսեներ են, բամբասանքներ և այլն։ Փորձեք ամեն ինչ անտեսել, բոլոր խոսակցությունները, նույնիսկ եթե պարզեք, որ այդ ամբողջը ձեր մասինը։ Դրանով միայն կշեղվեք, ձեր աշխատանքը վատ կանեք, ձեր քիթը բարձր պահեք և դուք կլինեք գլխավորը։ Առողջության հետ կապված բացարձակ ոչ մի խնդիր չկա։ Հարգելի կշարքներ, չգիտեմ ինչու, բայց ձեր անձնական կյանքը մի փոքր ռիսկի տակ է, հնարավոր է խզում, հնարավոր է, որ զգացմունքները մի փոքր թուլանան դիմացինի հանդեպ։ Սա այն մարդկանց մասին է, ովքեր, որ ինչպես որ ասում ենք, կանոնավոր, միշտ վեճ է, միշտ ծանրաբեռնված եք, միշտ լարված եք իրա հետ, այդ հարաբերությունների մասին է խոսքը։ Ընտանիքում կարող է մի փոքր թուրիմացություն լինել հարազատների հետ, պետք է թույլ չտաք պարզապես, որ դա տեղի ունենա։ Եվ փորձեք, եթե կա, եթե ինչ-որ կոնֆլիկտ կլինի, մի միջամտեք, որովհետև ինչպես որ ասում են, կընկնեք իրենց ոտքերի տակ անիմաստ։ Այսօր ժամը 14:15-ից մինչև 15:15-ը բավականին կարևոր է ձեզ համար, մի փոքր այդ ժամին զգուշ եղեք։ Եվ ձեր հաջողակ գույնը դա մանուշակագույնն է։ Տղամարդկանց համար առավոտյան շատ լավ նորություններ կարող եք լսել ձեր գործընկերներից կամ հին ընկերներից։ Ճաշից հետո մի քիչ ուշադիր եղեք, որպեսզի ձեր հարազատների հետ կոնֆլիկտների մեջ չմտնեք։ Մի աշխատեք ոչ մի կարևոր թղթերի հետ, ոչ մի լուրջ ձեռնարկումների հետ, և շատ զգուշ եղեք ճանապարհին։ Կանայք այսօր լավ կլինի, որ շատ ժամանակ անցկացնեք բնության գրկում։ Աշխատանքի վայրում, եթե իհարկե աշխատեք այդ օրը, հիանալի, ամեն ինչ նորմալ է։ Սիրային հարցերում ավելի լավ է փնտրեք նոր ծանոթներ։ Ձեր նախկին սիրելիների հետ կապը մի նորից սկսեք, վերսկսեք ավելի շուտ։ Եթե ժամանակին բարելավելու փորձեր չեք արել, ապա կարիք չկա նորից հետ գնալու ու նորից սկսելու։ Միայն դա կարող է թյուրիմացություններ բերել ձեր կյանք և տառապանք։ Դուք ունեցել եք շատ անհաջող փորձ իրենց հետ,
Թողեք դա ուղղակի անցյալում, թողեք թողմնա այնտեղ ու վերջ։ Փակեք այդ էջը։ Եվ ոմանք կարող են այսօր հանդիպել ինչ-որ մեկի հետ, կամ նաև կարող է հանդիպում եք արդեն, որը որ կարող եք ծանոթացնել արդեն ձեր ծնողներին։ Ձեր ծնողները բավականին հավանություն կտան ձեր ընտրությանը։ Նա կլինի այնպիսի մարդ, ով որ ձեր ընտանիքի անդամներին հարգանքով կվերաբերվի։ Եվ կարող եք շարունակել այդ հարաբերությունները տանել դեպի ամուսնության։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով այսօր կարող է շատ լավ առաջարկներ ստանաք, լավ աշխատավարձով, նաեւ ուղղակի կարող է դա լինել կես դրույքով։ Ձեր աշխատավարձում փորձում են ձեր գործընկերները ինչ որ բաներ անել, կամ դե ձեզ հետ այդքան էլ կարող լավ չեն վերաբերվում, կամ ցանկանում են ինչ որ մի բան անել, երևի թե որ ձեզ ազատ են աշխատանքից։ Գիտեք, շատ ժամանակ մենք տեսնում ենք նման բաները, ոնց որ փոքր-փոքր ինչ որ բաներ, փոքր-փոքր բացասական գործողություններ, աննշան, բայց եթե այդ ամբողջը միացնեք բոլորի իրար, կհասկանաք, որ դա մի հատ մեծ անառողջ աշխատանքային միջավայր է ստեղծում։ Եթե չափից շատ է դա, ապա լավ կլինի խոսեք ձեր տնօրենի հետ եւ ասեք իրեն այդ մասին։ Ոմանք շատ բավականին մեծ վճարներ ունեն կատարելու։ Կարծես թե գրավեք դրել ձեր բնակարանը կամ հողը։ Դա համար պետք է պարտադիր վճարում կատարեք, որպեսզի չկորցնեք դրանք։ Կամ նոր եք ցանկանում դնել։ Եվ եթե վարկ եք դրել եւ գումար եք վերցնում, մի արագ մի ծախսեք այդ գումարը։ Առողջական ոչ մի խնդիրներ ես չեմ տեսնում ձեզ մոտ։ Հարգելի կարիչներ, այսօր բավականին շատ կարող են իրադարձություններ լինել, եթե ցանկանում եք ամեն ինչին հասցնել, ապա պետք է շատ արագ անեք ամեն ինչ։ Ձեր հարաբերությունները, կարծես թե հարաբերություններում տարաձայնություններ կան, կամ արդեն եզրին են ուզում են սկսվել, ձեր ներքին ձայնին լսեք, նա ճիշտ ուղին ձեզ ցույց կտա։ Եվ կարող եք շատ հանգիստ խուսափել ցանկացած կոնֆլիկտից։ Կեսօրին մի փոքր ընդմիջեք եւ հանգստացեք եւ պլաններ կազմեք արդեն երեկոյի համար։ Ամենայն դեպս բարձր տրամադրություն կունենաք, դա այնպես չէ, որ ինչ-որ մի բան կարող է ձեր տրամադրության վրա ազդել։ Եղեք ավելի շատ ընտանիքի հետ, կմոռանաք ցանկացած խնդիր, ցանկացած հոգնածություն։ Ձեզ համար բարենպաստ ժամը դա 16:40-ից մինչև 18:10 րոպեն է, և հաջողագույնը դա սպիտակն է։ Տղամարդկանց համար լավ կլինի, որ մի փոքր առողջ ապրելակերպով զբաղվեք, շատ եք հոգնում, շատ եք աշխատում, շատ եք տանջվում, անգամ այդպես։ Խուսափեք մարդկանց մեծ կուտակումների, ինչ-որ վայրեր այցելելուց, որտեղ որ շատ մարդիկ կան, կարող են շնչառական հիվանդություններ ձեռք բերեք։ Երեկոյան սպասեք լավ նորությունների եւ նաեւ փոքրիկ նվերների։ Ձեր տուն կարող է գալ ձեր հին ծանոթը։ Կանայք լավ կլինի, որ այսօր հանգստանաք, ինչ-որ ֆիլմ դիտեք, ձեզ միայն դա է պետք։ Սիրային հարցերում ոմանց մոտ կարող է զգացմունքները շատանում են, մեծանում են այն մարդու հանդեպ, ում որ դուք հանդիպել եք ձեր աշխատանքի վայրում։ Այդ հարաբերությունները կարող են զարգանալ։ Եթե ձեզ հետ կփորձի խոսել, մի փոքր ինչ-որ պատասխաններ տվեք։ Եթե ցանկանում եք հարաբերություններ հաստատել հենց այսօր, ապա բարենպաստ է դրա համար։ Մի հատ նաև կվելուծեք ձեր զգացմունքները, կվերաիմաստավորեք դրանք։ Աշխատանքային եւ ֆինանսական առումով ձեր հակառակորդները կամ ձեր գործընկերները այսօր չեն կարող վնասել ձեզ, ինչքան էլ որ փորձեն։ Շատերը կարող են փորձել ոնց որ տապալել ձեզ, հատկապես ձեր մասնագիտական ասպարեզում։ Մի անհանգստացեք, դուք պաշտպանված եք այդ վնասակար ազդեցություններից։ Զբաղվեք ձեր աշխատանքով եւ մի թույլ տվեք, որ այդպիսի փոքր խնդիրները խախտեն ձեր հավասարակշռությունը, նաեւ ազդեն ձեր տրամադրության վրա։ Ձեր ծախսերը կարծես թե ավելի բարձր են, քան ձեր եկամուտները։ Եվ անցյալում այդ ձեր դրած ներդրումները կարող են այդքան էլ եկամուտներ չբերեն, ինչպես որ դուք սպասում եք։ Վերահսկեք ձեր բոլոր ծախսերը։ Նաև եթե ցանկանում եք առցանց ինչ-որ խանութից օգտվել, այսօր այդքան էլ բարենպաստ չէ, հնարավոր են ինչ-որ խափայություններ։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիրներ չկան։ Հարգելի աղեղնավորներ, այսօր կարծես թե ձեզ այն շատ բան է սպասվում, բայց այն ինչ որ դուք ցանկանում եք, ոչ ոքին դա չի հետաքրքրում։ Մի թուլացրեք ձեր դիրքերը, խուճապի մի մատնվեք։ Դուք ինքներդ ձեզ համար համոզվեք, որ դուք ճիշտ եք, իսկ մնացածը բումերանգի նման կվերադառնա նախանց մարդկանց։
Բավականին կարող է հոգնած լինեք, երեկոյան ավելի լավ է նվիրեք ձեր սիրելիներին, հա, օրը նվիրեք ձեր սիրելիներին եւ վերականգնվի ձեր լավ տրամադրությունը։ Եթե դուք արդ երկրում եք եւ այնտեղ ինչ որ մի բանով եք զբաղվում, հա, ինքնազբաղված եք, ապա հնարավոր է ինչ որ մի նոր նախագիծ անեք, բայց դա կարող է շատ դանդաղ ընթացք ունենալ։ Ձեզ համար բարեհաջող ժամը դա 11-ից մինչև 12-ն է առավոտյան եւ գույնը ավելի շատ բոլոր երանգները պաստելային, պաստելային բոլոր երանգները։ Տղամարդկանց համար պահեք ձեր ուժերը, մոռացեք բոլորին խորհուրդներ տալու մասին, բոլորին վերահսկելու մասին, դա այդքան էլ հաճելի չլինի դիմացինին, ձեր սիրելիներին նույնպես, եթե իրենց էլ փորձեք վերահսկել։ Ճաշից հետո հնարավոր է ինչ-որ նոր բան տեղի ունենա։ Կանանց համար օրը կարելի է ասել շատ աննկատ կանցնի, իսկ օրվա առաջին կեսը իհարկե, իսկ երկրորդ կեսը մի փոքր կարող է ձգձգվի։ Որոշ նորություններ կարող եք լսել, որը որ ձեզ կարող է ուրախացնել։ Աշխատանքի ժամանակ կարող է ձեզ թվալ, որ մարդիկ ոնց որ խմբերի են բաժանվել եւ դուք ոչ մի խմբում չկաք։ Դուք եղեք ինքներդ ձեզանով։ Սիրային հարաբերություններում ձեր հարաբերությունների մեջ կարծես թե երկի մաստ կա։ Ձեր սիրելիի հետ վառ իրադարձություններ են ձեզ սպասում։ Եթե ընտրության հնարավորություն ունեք այս պահին, ապա ընտրեք այն մեկին, ով որ ձեր հանդեպ հոգատար է, եւ այսպես ոչ ավելի առատաձեռն, այլ հոգատար։ Առհասարակ առատաձեռնություն ու նվերները ժամանակավոր երևույթ են։ Չնայած որ նվերներ ստանալու համար ձեզանից էլ է շատ բան կախված։ Ոմանք կարող են հանդիպել իրենց հին ընկերոջը, նախկին ընկերոջը, նաեւ ռոմանտիկ ընկերոջը։ Այդ մարդը կարող է վերադարձել է ձեր կյանք նորից։ Լսեք ձեր սրտին, ոչ մի ձեզ համար խորհուրդ չկա այս առումով։ Ֆինանսական եւ աշխատանքային առումով ստիպված ինչ-որ ծախսեր ունեք անելու, անսպասելի։ Դրանք կարող են լինել մեքենայի վավերացման, ինչ-որ բնակարանի հետ կապված, առողջության հետ կապված, ինչ-որ ծախսեր։ Ձեր ծախսերը մի փոքր այս ամիս, այդ օրը, այսինքն դեռ ամսվա վերջն է եւ դեռ աշխատավարձ եթե չեք ստացել, ապա պետք է ծախսերը մի քիչ հետևեք։ Առողջության հետ կապված ոչ մի կարևոր, այդպես լուրջ խնդիր չկա։ Հարգելի աջակցություններ, այսօր մի տեսակ պայքարի մեջ կլինեք ձեր կարիերայի հետ կապված եւ զգուշ եղեք գումարի հետ կապված։ Եվ հատկապես ձեր շրջապատում այնպես մի ցույց տվեք, թե որքան գումար կա ձեր մոտ։ Լավ օր է, որպեսզի իրականացնեք ձեր բոլոր նպատակները, ինչ որ պլանավորել էիք ձեզ համար։ Եվ ձեզ կօգնի նաև նարնջագույն գույնը, եթե դուք կրեք ձեր վրա կամ պահեք ձեզ մոտ այդ նման երանգ։ Եվ հաջողակ ժամը դա 15-ից 15 րոպեից մինչև 16-ից 15 րոպեն է։ Տղամարդկանց համար մի գեր լարվեք ձեր աշխատանքի վայրում, որ այդպես աշխատեք, արդեն երեկոյան բավականին հոգնած կլինեք։ Հենց որ թեթևակի վատ զգաք, ապա անմիջապես հանգստացեք։ Եվ եթե չեք ցանկանում, կարող եք այսօր նաև չզբաղվել ֆիզիկական ակտիվությամբ, օրինակ սպորտով, այդպես է, հա, մի զբաղվեք, ավելի լավ է գնացեք ինչ-որ սրճարան, կինոթատրոն։ Կանանց համար օրը միայն դրական բաներ կբերի։ Կարող եք այսօր ինչ-որ հանդիպում խնդրել բժշկից կամ նաև այցելել։ Տանը ամեն ինչ ձեզ համար սովորական կլինի։ Եվ հարկավոր չէ մանրուկների վրա ֆիքսվել։ Եվ մի ասեք ձեր շրջապատող մարդկանց այն մասին, թե ինչն եք ճիշտ համարում դուք։ Սիրային առումով, եթե ցանկանում եք հղիանալ, ապա շատ լավ ժամանակ է ձեզ համար։ Եթե ցանկանում եք տղա ունենալ, ապա այս օրերը ձեզ համար ամենահարմարն են, ամենայն դեպս 30-ը, որ իդեալական է։ Ձեր տղան կծնվի ճիշտ ժամանակին, առանց ինչ-որ խնդիրների, նման կլինի նաև հայրիկին, իսկ կերպարային ավելի շատ նմանվի մամային։ Եթե ամուրի եք, այսօր կարող եմ ինչ-որ մեկին հետաքրքրեք և նաև գնաք ժամադրության։ Ֆինանսական և աշխատանքային առումով, եթե ֆինանսական խնդիրներ կան, ապա կարող եք աջակցություն խնդրել ձեր մտերիմ մարդկանցից։ Չնայած որ դուք ֆինանսապես ամուր կանգնած եք ձեր ոտքերի վրա, միայն բավականին շատ եք ծախսում, ինչպես որ ասում են, գումարը ձեր գրպանից ուղղակի թռչում է։ Պետք է հետևեք ձեր ծախսերին։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի ջրհոսներ, վերալիցքավորեք ձեր էներգիան։ Դուք բավականին շատ էներգիա եք ծախսում։ Եթե աշխատում եք գումարի հետ կապված փաստաթղթերի հետ,
ապա բավականին ուշադիր եղեք, հնարավոր է ինչ-որ մի բան սխալ արած լինեք։ Այդ դեպքում արդեն կարող են մարդիկ հրաժարվել ձեզ հետ աշխատելուց, նաև շփվելուց, եթե առավել ևս հաշվապահեք։ Որքան հնարավոր է խուսափեք այսօր շատ աշխատելուց այն աշխատանքից, որը որ աշխատատար է։ Երկրորդ կեսին արդեն ամեն ինչ կարծես թե հանգիստ կլինի ձեզ մոտ։ Ոմանք նաև շատ լավ նորություններ կարող են ստանալ, կապված ձեր կարիերայի, ուսման և նաև բիզնեսի հետ։ Կարող եք այսօր կրել ցանկացած դեղին երանգ։ Եվ ձեր բարենպաստ ժամը, ժամը 10:15-ից մինչև 14:00-ն է, դրանք ձեր համար ամենաերջանիկ պահերն են։ Տղամարդկանց համար հիանալի օր է ուժերը համալրելու համար, նույնն էլ ֆիզիկականում։ Էներգիան ավելացնելու համար։ Հանդիպեք այսօր ձեր ընկերների հետ, իրենց հետ ժամանակ անցկացրեք։ Մի գեր ծանրաբեռնվեք այսօր։ Եթե հոգնածություն կլինի, անընդհատ այդ հոգնածությունը կլինի եւ շատ ձեզ կծանրաբեռնեք, դա կարող է քրոնիկական հիվանդության սրման առաջացնի, հա, սրում լինի արդեն։ Կանանց համար հիանալի օր է ինչ-որ պլաններ մշակելու ու կազմելու համար։ Կոնֆլիկտի մեջ մի մտեք այսօր հակառակ սեռի ներկայացուցչի հետ։ Եվ դուք ինքներդ ձեզ մի քննադատեք։ Եթե ինչ-որ բացասական միտք կարող է առաջանալ, իրեն ուղղակի վանեք ձեզանից։ Դուք այն ինչի մասին որ մտածում եք, սովորաբար լինում է։ Դրա համար ձեր միտքը մաքուր պահեք։ Սիրային առումով հնարավոր է ձեր կյանք նոր որևիցե հակառակ սեռի ներկայացուցիչ մտնի, բայց սկզբում կարող եք այդքան էլ վստահ չլինել իր հանդեպ, իր այդ իրավիճակում, թե ինչպես եք ծանոթացել։ Ինչ որ կարող եք տատանվել նայել, բայց հետո եթե միմյանց ճանաչեք, ամեն ինչ կարող է անցնել ձեր մոտից, այդ կասկածները եւ անվստահությունը։ Եվ եթե ձեր զուգընկերը ձեզ իրեն մի փոքր վատ պահի, դա ընդհանրապես պետք է հասկանաք, որ լուսնի դիրքից է, դա շատ արագ կանցնի, ուղղակի պետք է համբերատար լինեք։ Ժամանակի ընթացքում ամեն ինչ կկարգավորվի։ Հարմար օր է նաեւ ամուսնության համար։ Այդ միությունը երբեք չի քանդվի։ Գնահատեք ձեր սիրելիներին։ Ֆինանսական առումով ձեր վաստակից, ձեր եկամուտից մի փոքր մաս հատկացրեք, առանձնացրեք ձեր արցակուրդների համար։ Եթե դա արդեն, հա, ոնց որ հաջորդ տարի է մնում, միևնույն է, մի կողմ դրեք գումարը։ Անբարենպաստ օր է ֆինանսական ներդրումների եւ թանկարժեք իրերի վրա ծախսելու համար։ Եթե դուք բիզնես ունեք, այսօր մի քայլ առաջ կլինեք ձեր մրցակիցներից։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիրներ գոյություն չունեն։ Հարգելի ձկներ, լավ օր է սպասվում ձեր ցանկացած նախաձեռնության եւ իհարկե աշխատանքի համար։ Լրջորեն վերաբերվեք ձեր բոլոր գաղափարների իրականացման, ամեն ինչ հաջող կլինի։ Մոլորակների դիրքը այնպես է, որ հաջողություն կարող է լինել ցանկացած գործունեության մեջ։ Միայն խուսափեք ավելորդ ծախսերից։ Այդ գնումները կարող են անհաջող լինել։ Հնարավոր է նաև հաճելի հանդիպում կամ չպլանավորված ժամադրության գնաք։ Այսօր կարող եք նաև հարաբերություններ ստեղծել ինչ-որ մեկի հետ, հաստատել նաև, որոնք որ հավերժ կլինեն։ Ձեզ համար բարենպաստ գույնը դա մագենտա գույնն է, դա կարող եք նայել Google-ում, շատ հետաքրքիր գույն է, անգլերեն MAGENTA, այդպես կարող եք գրել և կբերի, դա ձեզ հաջողակ գույնը։ Եվ ձեր ժամը 19:15 րոպեից մինչև 20:30 րոպեն։ Տղամարդկանց համար այսօր ամենակարևորը կլինի, ամենագլխավորը նաև անձնական հարաբերությունները, սիրո հետ կապված հարաբերությունները։ Բայց լավ կլինի, որ այսօր չկենտրոնանաք դրա վրա։ Դա աստիճանաբար ինքնուրույն է կբարելավի ամեն ինչ։ Ավելի զբաղվեք ձեր աշխատանքով, հոբիներով։ Նաև կարող եք հանդիպել ձեր համախոհներից որևիցե մեկի հետ։ Կանանց համար ներդաշնակ օր է, եւ ձեր ընկերների հետ ինչ-որ մի բան անիմաստ խոսակցությունը կարող է ձեզ բերել ստրեսի։ Ինչ-որ մի բան կարող է ձեզ դուր չգալ։ Կարող է ձգտեք ավելի շատ մենակ մնալ։ Երեկոյան արդեն իդեալական է հանդիպումների եւ նոր ծանոթությունների համար։ Այցելեք նոր վայրեր, որտեղ որ չեք եղել, եւ խուսափեք կոֆեին պարունակող ըմպելիքներ խմելուց։ Այլևս խմեք կանաչ թեյ կամ բուսական թեյեր։ Անձնական հարաբերություններում դուք շուտով կարող եք գտնել ձեր երջանկությունը, բայց ստիպված կլինեք դժվար ընտրություն կատարել, քանի որ նոր ծանոթությունները կարող են միշտ անկանխատեսելի լինել։ Քանի որ դուք չգիտեք, թե ինչպես այդ մարդը իրեն կպահի վաղը։ Մի փոքր հեռավորություն պահպանեք, որպեսզի չհիասթափվեք եւ անախորժության մեջ չընկնեք։ Ովքեր որ միայնակ են, հնարավոր է հանդիպեք ինչ-որ մեկի հետ, բայց սոցիալական շփումներով։ Նա որը որ ում հետ որ շփվեք, մի փոքր նա հեռու լինի ձեզանից։
Եվ որքան հնարավոր է նոր մարդու հետ, այդքան էլ մի վստահեք եւ արագ հանդիպեք։ Ֆինանսական առումով հնարավոր է, որ ձեր ընկերների կամ հարազատների հետ համատեղ փոքր բիզնես սկսելու առաջարկ ստանաք։ Դա ինչ որ հսկայական բան կարող է չլինել, բայց հաջողության կարող եք հասնել։ Սա հենց հիմք է ձեր ապագայի համար։ Որքան ձգտեք ավելին, այդքան ավելին կստանաք։ Դուք ցույց տվեք ձեր տաղանդները։ Ոմանք գումարներ կարող են ծախսել ինչ որ ճանապարհ գնալու համար։ Դուք սիրում եք առատաձեռն լինել, հա, ունենալ հարստություն, բայց չափազանց շատ է լինում ձեր ծախսերը եւ արդեն անհանգստացնում է դա ձեզ։ Առողջության հետ կապված ոչ մի խնդիրներ չկան, միայն կարող եք ինչ որ պրակտիկաներ անեք առողջության հետ կապված։ Այսքանը սիրելիներս, ձեզ բոլորիդ մաղթում եմ հաճելի եւ խաղաղ օր։